Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Մեր բարելույսի այսօրվա թողարկումը սկսենք կենդանական աշխարհին վերաբերող տեսանյութով։ Դյուկի համալսարանի գիտնականները փորձում են հասկանալ, թե ինչու են մի շարք գիշատիչներ հայտնվում մարդաբնակ վայրերում։ Այս ավելի քան 2 մետրանոց կոկորդիլոսը հայտնաբերվել է հարավային Կարոլինա նահանգի բնակիչներից մեկի տամբակում, ահաբեկելով ինչպես տանտերերին, այնպես էլ շրջակա բնակիչներին։ Պարզվեց, սակայն, որ սա առաջին դեպքը չէ, գարնան այս ամիսներին սա արդեն 5-րդ դեպքն է, երբ բնակիչները հայտնաբերում են գիշատիչներին իրենց տների մերձակայքում։ Գիշատիչների նման վարքակիցը դարձել է հետազոտության առարկա։ Դյուքի համալսարանի գիտնականները փորձում են բացահայտել այս երևույթը։ Բրայան Սիլիմանի կարծիքով գիշատիչները վերադառնում են այն վայրեր, որտեղ բնակվել են նախկինում և որտեղից ստիպված են եղել հեռանալ մարդկանց միջամտության պատճառով։ Դյուքի համալսարանի գիտնականները գտնում են, որ նախկինում այս տարածքներում, որոնք այժմ բնակեցված են մարդկանցով, գիշատիչները զբաղվել են որսորդությամբ, ու դա կարող է պատճառ հանդիսանալ, որ գիշատիչ կենդանիները հայտնվում են մարդկանց համար անսպասելի բնակելի վայրերում։ Մեր հաջորդ տեսանյութում առաջարկում ենք դիտել, թե ինչպես երաժշտական գործիքներ պատրաստող ազգությամբ Լե Մաչայի Վալաշեկը կիթառներ է պատրաստում բժշկական սարքավորումներից։ Նման նախագիծ հաճախ չէ, որ հանդիպում է։ Մաչայի Վալաշեկը Լեհ երաժիշտ է, ով բժշկական սարքավորումներից պատրաստել է կիթառ։ Կիթառը պատրաստված է լեզվի ստուգման համար նախատեսված 1300 փայտիկներից։ Ես նրանք սոսնձեր եմ ներսից և դրսից։ Այն ունի 22 շերտ, որոնք ևս պատված են սոսնձով, որն ավելի ամուր է դարձնում գործիքը։ Ամբողջ գործիքի միայն մի փոքր հատվածն է, որ պատրաստված չէ բժշկական այս փայտիկներից։ Վալաշկա գործիքը պատրաստել է շուրջ 6 ամսում։ Ի վերջո նրա աշխատանքի արդյունքն է աշխատող էլեկտրական կիթառը։ Ես չեմ օգտագործել որևէ գործիքներ, օգտագործել եմ թուղթ, կանոն և արգրենական պիտույքներ։ Դա երևի պատճառը, ինչու է այն տևել այսքան երկար։ Այնուհետև կիթառը փորձարկել է արհեստավարժ կիթարիստ Ֆրզիստով Ռոզովսկեյնը։ Ես շոկի մեջ եմ, հիացած եմ, սա անհավատալի է, զարմանալի է, որ հնարավոր է ստեղծել նման մի գործիք լեզվի համար նախատեսված փայտիկներից, այն լարված է և հնչում է շատ նորմալ իրական գիթարի նման։ Այժմ, երբ Վալաշեկը ավարտել է կիթառի պատրաստումը, նրա առջև ծառացել է մեկ այլ խնդիր. Նա պետք է սովորի այն նվագել, դա կարող է տևել մի փոքր ժամանակ, սակայն հաշվի առնելով, որ նա պատրաստել է նման գործիք 6 ամսվա ընթացքում, հավանաբար ճանապարհի դժվար մասն արդեն անցած է։ Իսկ ըստ Washington Post-ի, ամերիկյան CBS News և CBS This Morning հեռուստատեսային հաղորդումներից հայտնի նախկին մեկնաբան և լրագրող Չարլի Ռոզին, այս պահին սեռական ոտնձգությունների մեջ մեղադրող կանանց թիվը հասնում է 30-ին։ ԱՄՆ-ում սեռական ոտնձգությունների ենթարկված կանանց ես նույնպես շարժումը չի մարում։ Այս պահի դրությամբ CBS հեռուստաընկերության իմիջային դեմքը հանդիսացող նախկին հաղորդավար և մեկնաբան Չարլի Ռոզին սեռական ոտնձգությունների մեղադրանքները ներկայացրել 2-11 ավելի կանեկ։ Ըստ Washington Post-ի, CBS-ի ղեկավարությունը առնվազն 3 տարբեր առիթներով տեղեկացված է եղել նրա կասկածելի վարքագծի մասին։ Հայտնի պարբերականը հրապարակել է նաև, որ Չարլի Ռոզը հերքել է այդ ամենն ու զրպարտություն որակել։ Վերջում դիտենք ֆրանսիական մի նվագախմբի մասին պատմող մեր տեսանյութը, որտեղ երաժիշտները նվագում և պարախաղում են միաժամանակ։ Թեև սլեքլայնը երկու կայուն օբյեկտների միջև ձգված պարանի կամ ժապավենի վրայով քայլելու և հավասարակշռությունը զարգացնելու հմտությունն է, ֆրանսիացի սլեքլայներների Հուլդուս Պարիխումը վերջերս չինացի հանդիսատեսին ցնցեց իրենց տպավորիչ կատարումներով։ Կատարողական հմտություններ կամ համերգ օդում պարանի վրա։ Չինաստանում ֆրանսիացի սլեքլայներների դեբյուտային կատարումը տեղի ունեցավ Զանգջիի ազգային անտառային զբոսայգում Տիանմեն լեռան բարձրունքին, 1400 մետր բարձրությամբ ժայռերի երկայնքով ձգված պարանի վրա։ Այսօրվա համար այսքանը, հարգելի բարեկամներ, ձեզ հետ էր Արամ Ավետիսյանը, մաղթում ենք ուրախ և հաջողակ օր, բարձր տրամադրություն ու ամենայն բարիք, մինչ նոր հանդիպում։